Ներկապային Թալիշում այս 4 ընտանիք կա բնակվող 170 բնակչով 16 թվին որ Հարորյան սկսվեց մի մասը Ալաշանում տեղավորվեցին մի նորից 3 տարի հետո վերադարձրել գյուղ մի մասը Հայաստանում է բնակում ներկապային հիմա որ Ալաշանում է իրանք են վերադարձրել Թալիշ ապրելուց հետո հա Հանրապես կարակոշկա դեպի գյուղի կող, խախանտա, հանգիստա։ Ներկապային, ով որ բնակում աստեղ մեզ ամասնության տները կահորվածա, կա 10 հատ նորակառույց շենք, 44 հատ վերակառուցված, նորոգված։ Կահավորումա տալիս է բնակիչներին պետությունը, օգնումա որպեսզի բնակիչները վերադառնան։ Ժամանակի հարց է, այլ ժամանակի ընթացքում բոլորները ստումակը վերադառնան։ Ի մի քիչ երի մի մասի մեջ կարող վախ լինի։ Դե Կարակոց են տեսել այդ վախը մեջներն է, էլի։ Իստումա այդ պատճառը որ չեն ուզում հետ գան։ Իտալիշում հիմնականում հողագործություն, անասնապահություն, գյուղատնտեսությունը զբաղվում։ Ճիշտ է, կա զինվորականներ կան, որ ծառայում են։ Հիմնականում զբաղվում է։ Հետո 750 տոն, 4000 բնակիչ կար այդ վաղտ։ Ես այդ վաղտ բրձել էի 4 դասարան, 14-ին դուրս ենք եկել, 16-ին հունիսի գյուղը գրավել էր։ Այդ ժամանակ ձեր դասարանում քանի աշակերտ կա։ Ժամանակ 22 հոգի ենք մեր դասարանը։ Հիմա ամբողջ դպրոցում քանի աշակերտ կա։ Հիմա 25 աշակերտ ամբողջ դպրոցում։ Ղարաբաղի ունահարուս գյուղերից մեկն է Թալիշը։ Ինչ ցանես Թալիշում ըլնում է։ Ինչ-որ մի քիչ ջերի խնդիր կա, ջերի հարցնա։ Դել ընթացքում ստումա կլուծվի, լավ կլինի։ Շատ մեծ գյուղ էր, սամանները որ դզեն, էլի մարդիկ կգան էլի։ Շատ ուզողներ կա, բայց տարբեր պատճառներով չեն գալիս։ Դե մարդիկ պիտի սերով լինեն իրար հետ համախմբած։ Եթե նորմալ չլինի, պետությունը չնայի, էլ գալիս են ինչ անեն։ Ամեն ինչը ժողովրդից է կախված։ Ժողովրդը եթե իրար հետ լավ լինեն, ամեն ինչ է կարան ստեղծեն։ Հիմնականը ստեղ անասնապահությունն ա եղել, մգել դաշտերը ծորեն, գարի խաղող ա եղել, որ Ադրբեջանի կես պլանը ինն էր տալիս, ենք խաղալ կար, չէին հասցնում։ Բայց մի հատ վազը չկա, որ խաղը փոքես։ Սա վառել, սա թափել են։ Ամենակարևորը անվտանգությունն ա, հետո դե կյանքը էլի ոնց ա ստեղծում։ Ջուրը լինի, մարդ կարա հող մշակի, կարա անասուն պահի, անասունին ջուր էլ չունի, որ խմի։ 16-ից հետո փոփոխություն տեսնում եք ստեղ, ինչ-որ զարգացում, կյանքը դեպի լավ ա գնում։ Չէ, մի երկու տուն են սարքել, էդ ա, ուրիշ ոչ մի բան։ Մենակ տնով մարդ չի կարա ապրի։ Ապրիլի պատերազմին եկել ենք, ջոկատով եկել ենք, ամսի 4-ին։ Մի ամսով գնացել, նորից հետ եկել ու մնացել ստեղ։ Շոգ ալիրենք վեկալել մակել 15 կիլո բաներ։ Պես թողել հասել մաղավուզ։ Մաղավուզից մերս մակել հորողբերես։ Տրակտորով որ պիտի կեմ վեշտանեն, էլ չեն կարացել։ Մադաղիսից հետ են քացել։
Ուտես քացենք Ստեփանակերտ, հրապարակ, մանկապարտեզներում արդեն տեղավորված։ Մի շաբաթ մնացել ենք։ Հետո տես տեղափոխվեցինք Արթիկ։ 95-ին հերս եկավ, ասես գյուղը արդեն սաղ։ Վեկալացա, տունը ուզում ենք սարքենք։ Ուտես տեղափոխվեցինք Թալիշ, եթում էինք Աղդամից մատերիալը քանդում, վիրել տունը սարքել, ուտենց սկսել ապրելը։ 16 թվին կշերը, ասենք ամսի մեկին մենք աշատում էինք, ես, հերս, աղբերս, ստեմ միատ մատոր ունենք, գրիշ փոխում էինք, ուզում էինք խպեինք, ես թեթևակ իրեմ անտելի, ենք հիմնականում մեր մոմ վարել ու տեղ է դեր, չհասցրինք գրիշ խպենք, ասենք մնա առավոտը կխպենք, ու առավոտը էլ արդեն չհասցրինք, գշերուած ժամը երկուսին, երեխես էլ 6 ամսեկան չկար տղես, հարսը երեխուն կուրս կտալուց, ասմա խփում են, դե ասեմ սովորական այլի դրանից խամ չես, այդ կրակոցները միշտ էլ կայել, ասմա չէ եսի բավշի ուրիշ կրակոցը, ու տենց ելնում են, ժամը երկուսն անում, ասեմ պոստերին խփում են, ծնարայդա խփում, ծուղ մուղ սաղտալես ապատվանի մեջ, երեխեն ասմա իզ կպավ, մեծ աղջիկս, որ ասմա ոտերս արդեն թվրան, նայում է դերում որ շմպեն չկա, էլ ուղակի որ ծուխ տալիսա, սիրտ խարն էլ բեն, ասեմ մա էլ սպասելու բեն չկա, դու փոքրին վեկալ, կինը, մի երկու րոպե սպասում, մակալ հարցին ասեմ, երկու երեխու ձեռից բռնեի, որ ընկնեն հետ չնայես, մենակ ձեռս չթողես էլի, քաշելով տանես։ Հոկտեմբերից դեմայել կորոնավիրուսի պատճառով դպրոցը փակած, ճիշտ ասենք օնլայնով են երեխեք սովորում են, բայց ստե երեխեքի համար եթե սենց շարունակ ստե ապագա չկա, պետությունը որոշակի գործ անում է, էլի մենք տեսնում ենք, հա։ Անում է։ Մարդիկ ինչ կարան անեն, որ կյանքը ստեղ լավ անա, լավ սովորական մարդիկ, քո նման մարդիկ, իմ նման մարդիկ, միշտ ասում ենք պետությունն անի, մենք ինչ կարան անենք, որ կյանքը վերադառնա, թե հնարավոր չի վերադարձնել։ Ստե գիտես, ջրի խնդիրն է, եթե ջուրը լինի, ժողովուրդը ամեն ինչ է կստեղծեն իրանք ապրեն, միշտ ես օգնություն չեմ ուզում մարդը, ձեռը սազ, բոտը սազ, եթում եմ աշխատում պիրում եմ ընտանիք սպահում, սաղնը տենց է, ուղղակի ես քանի տարի այդ ջրի պրոբլեմը կա ու հիմա էլ կա, դե ջուրն է, որ սարիս ջուրը պիրեն, ժողովրդը ամեն ինչով էլ ապահով կապրեն, ջրի խնդիրն է, 95 թվից մինչև այսօր ասում ենք ջուր, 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 բայց այդ ջուրը հլը չկա։